Ապրիլի 21-ին ժամը 21-ին փլուզման հեշտական դեպքն է գրանցվել Տիգրան Մեծի 5 շենքում։ Մուշ երկու թաղամասի նորակառույց շենքերում առկա շինարարական բազմաթիվ թերություններ վերացնելու նպատակով ստեղծված հանձնաժողովը քաղաքաշինության նախարարության ուղարկած նամակի պատասխանը ստացել է։ Մեդալներ երկու տարվա ընդմիջումից հետո Դինամո մարզական կազմակերպության երկու ծանրոշ Հայաստանի պատանեկան առաջնությունում կանգնել է պատվո հարթակի 3-րդ աստիճանին։ Ազդար լրատվականն է Ցայք մարզային հեռուստաընկերության ուղիղ բարև ձեզ։ Փլուզման հեշտական դեպքն է գրանցվել Տիգրան Մեծի 5 շենքում։ 88-ից վթարային դարձած բազմաբնակարանի տանիքն ամբողջությամբ քայքայված է։ Օրդարատ անձրևների հետևանքով անձրևաջրերն անարգել լցվում են բնակարանները, պատճառ դառնալով ներքևի հարկերի առաստաղների փլուզման։ Գիշերը ժամիններ երրորդ հարկի առաստաղը փլավ, այս անձրևներից է ծևի հնար չկան։ Երրորդ հարկ դու տեսնիք ինչ ահավոր վիճակ է, ասիկ արդեն երկրորդ հարկն է, առաջի հարկի տերն է չկար որ դուրս բացի, տեսնիք որ այլեսն վիճակը առաջի հարկն էլ է։ Երեք երեգոյան տեղի ունեցավ, ուժեղ աղմուկ ու ցնցում, ամբողջ տունը ցնցման մեջ էր մեր ներքևը երկրորդ հարկը, արդեն մենք հասկացանք որ փլվեց, բարձրացանք վերև, ինքը իջել էր ներքև, փլվել էր։ Ամբողջ գիշեր մենք ջրերի հետ, այս կատիլտների հետ ոչ քնել ենք, բան ամանները դրե տեղավորել։ Տիգրան Մեծի 5 շենքում ինքնապլուզումները բարբերական բնույթ են կրում։ 88-ի երկրաշարժից հետո վթարային դարձած 4 մուտք ունեցող շենքի միայն 1 մուտքն է ամրացվել Լինցի հիմնադրամի միջոցներով։ Մյուս մուտքերը տարբեր հիմնավորումներով չեն ընդգրկվել բնակարանաշինական որևէ ծրագրում։ Երկրաշարժից արդեն այս քարերը կապած էին։ Արդեն փլուզված էր, ամրացման կարիք ուներ։ Իսկ այս ջուրը անցած տարի որ առաստաղը փլավ ջանցանդրությունից, արդեն ձունը, ջուրը հալավ, անձրևներ ստեղ լսված ջրը արդեն գիլս խոխոնավ շենքը։ Այն ժամանակ որ լինսը ծրագիր էր կազմում, այդ ժամանակ այս շենքի բնակիչները բնակվում էին, որովհետև այս պատյեզն էր լավ վիճակի մեջ, ու սա չընդգրկվեց ծրագիր։ Հետագա տարիներին տեղի ունեցավ քայքայում, հատկապես երրորդ վերջ հարգի մի բնակչի հյուրասերնեագի ծածկը փլուզվեց։ Եթե նախորդ տարի ամբողջությամբ փլվել էր շենքի այս մուտքի տանիքն ու երրորդ հարկի բնակարանի առաստաղը, ապա այս անգամ դրա հետևանքով դեպքը գրանցվել է արդեն երկրորդ հարկի բնակարանում։ Իմ բախ պատճառը բռնին, դե շենքը լիքներ չամրացրեցին, քմի դեր շենքը դադագ է, դե թող կան ամրացնեն։ Եթե անցյալ տարի գրիշը փլվել էր ձեռնարկեին, այս բանին չենք հասնի մենք։ Անտարբերության երեսից ի՞նչ պտեղն չգիտեմ։ Գումար չունի պետությունը, որ ամրացնեն, մենք էլ այսպես անհույս կապրինք։ Հեշտական փլուզումից հետո Շիրակի մարզպետարանի քաղաքաշինության վարչության ներկայացուցիչը լուսանկարեց տարածքն ու զերծ մնաց խոստումներից։ Սկնայում տեղ կողմը կրշի ինչ ակպայի, կիչն կոնը մեր կողմն է ջուրը չլսվի, մինչև տեսնենք ինչ կերում, երեխեքին ես առնի, յոթը ճանը, ճան չապաս, իջեքատ երեխա, ուր առնի մեղնում, վարձով հնարավոր է ավորը, որ գիտեն աստեղա մեր տարին պետի դուրս ելնիս, ելնիս, բայց չի դես քանի տարով դուրս կելնիս։ Լավագին դեպքում կարող ենք ազանգել կառավարություն, որովհետև դա մեծ գումարների խնդիր է, ամբողջ մի պատյեզ դա ամրացում է պետք անել, ոչ մենք համապատասխան գումար ունենք, ոչ էլ համայնքը ունի, որ իր միջոցներով իրականացնի այդ ամրացման վերականգնման աշխատանքները։ Բայց ինչի՞ չկան, ամեն ինչին փող կա, այս մեջ ընկնում ամրացնելու փող չկա։ Ստացվում է, որ շենքի հետակա ճակատագիրը մատնված է ինքնահոսի, և գործնական քայլերի չձեռնարկման դեպքում չեն բացառում ինքնապլուզումների դեպքերի կրկնությունները։ Մարինե Տերբինյան, Արթուր Մարկարյան, Ազդարար։ Մուշ երկու թաղամասի նորակառույց շենքերում առկա շինարարական բազմաթիվ թերություններ վերացնելու նպատակով ստեղծված հանձնաժողովը քաղաքաշինության նախարարությանը նամակ էր ուղարկել։ Նամակի պատասխանը թեև ստացել են, բայց աշխատանքների իրականացման համար որոշակի ժամկետներ դրանում մատնանշված չեն։ Հենց այդ ցավը, որ անմիջապես ես թորնիկիս հետ մտածես, դու քարերը շփվածին վար, մենակ ես չէ, հետոյի կողմից էլ նորից թափվեցին, վերջ չէ գերեզմանափոր պետք է դառնա, շենք ենք ստացել ուրախանանք,
այստեսպես վախենաս, որ շենքի պատի տակով անցնես։ Նորակառույց թաղամասի համար երխնդիր են դարձել շենքերից թափվող արտաքին սալիկները, կտուրներից բողոք թիտեղներն ու ելի շատ բացեր, որոնց լուծումը կախված է քաղաքաշինության նախարարությունից։ Տեղական ու մարզային իշխանությունների կողմից ստեղծված հանձնաժողովն արդեն հստակեցրել ու պատասխանատու ատյաններին ուղարկել թերությունների ցանկն ու ստացել դերևս անորոշ թվացող պատասխան։ Համաձայն որի թերությունները կվերացվեն մուշ 2-2-ում իրականացվելիք նոր բնակարանաշինության մեկնարկին զուգահեռ։ Մենք մի սպասում ենք իրենց, որ կան այդ նշված իրան չարած և թերի առած աշխատանքները կատարեն, ավարտեն, վերջացնեն, թե չէ այսպես շարունակել հնարավոր չէ։ Գրավոր պարտավորություն են վերցրել մեր կողմից հաղաց թերությունների վերացումները կատարեն այդ ամիսների, մոտակա ամիսների ընթացքում, որովհետև այնտեղ ավելի մեծ մասշտաբային թերություններ են, ասեմ ցեզ, դա գաղտնի չէ, ասֆալտի կամ այս սալապատման պատերի, դրանք ահագին լուրջ թերություններ են, կամ այդ շախտաների, օդահորանների փակման խնդիրը։ Եթե խոշոր թերությունների վերացումը կախված է իշխանություններից, ապա մանր թվացող խնդիրները փորձում են վերացնել համատիրությունը։ Կտուրներից փոկված թիթեղներ, մուտքի կամ նկուղի ջարդված թռներ, սրանց վերականգնումն արդեն ընթացքի մեջ է։ Փոկված ընկած էր, փոխեցի, դիմում տվեցի, երկու ամիսպես մնալուց հետո, հեշմարդ մոտիկ չեկավ, չէ, տերևա։ Վերջի ես են պետք տեղերը ճախտաշանի տեղերը փոխել եմ, որ մի կեք ստեղել, դրել եմ ու իրան Եթե մենք դեռ չենք, չեմ թե ինչ ուժակ սասած։ Դրա համար մենք չենք սպասում, դե Երևանից երբ պետք է կան։ Մենք ամրացում ենք երեսապատման աշխատանքներում։ Մենք թիթեղները ընկնում են ներքև փողում են, ամրացում ենք այդ թիթեղները։ Դռները ես հիմա ես ցույց կտամ, դռները փողում, քամին մի հատ թեթև քամի է բարձանում, փողում է ջարդվում է, ամրացում ենք այդ դռները, վերանորոգում ենք կադրում։ Սիկե վերևի քարն է դա։ Ուղի փապել եմ, այդ ամասապ էլ կարող ես պետները դեռ ճարտել, պետները ճարտել, դուրը ընկել է։ Ի պատասխան բնակիչների դժգոհությունների երասհամատիրության նախագահ Սերյան Պոլոյանը նշում է, որ թերությունների վերացման աշխատանքներին խոչընդոտում է շենքերի թեր բնակեցումը։ Դռների փակ լինելը մասնակիցներին հաճախ կանգնեցնում են դժվարությունների առաջ։ Մինչ բնակիչը սպասում շենքերում արկաթերությունների վերացման աշխատանքների իրականացմանը, թաղամասում լայն թափով մեկնարկել են կանաչապատման աշխատանքները։ Մարինե Տերբինյան, Խաչատուրք Եվորքյան, Ազդարար։ Երևան-Գյումրի ավտոճանապարհին վրա երթի է ենթարկվել 18 ոչխար։ Մաստարագյուղի մոտ անհայտ մակնիշի և համարանիշի ավտոմեքենան վրա երթի է ենթարկել Սևակ Գևորգյանի ոչխարի հոտը։ 18-ից ավելի ոչխարներ տեղում սատկել են, մի մասն էլ վնասվածքներ են ստացել։ Վրա երթի ականատես հովիվը պատմել է, որ մեքենան սպիտակ էր Ford մակնիշի։ Վթարի վայրում ոստիկանները հայտնաբերել են վնասված մեքենայի դետալներ։ Ոստիկանները միջոցառումներ են ձեռնարկում վարորդին և նրա տրանսպորտային միջոցը հայտնաբերելու ուղղությամբ։ Շարունակում ենք թողարկումը։ Նորանշանակ վարչապետի հրավերով այսօր կայացել է խորհրդարանական 5 ուժի հետ համատեղ քննարկումը կուտակային կենսաթոշակների մասին նոր օրենքի պարտադիր բաղադրիչի վերաբերյալ։ Հանդիպումը ավարտվել է, որ ինչի մասնահակը։ Նշեմ նաև, որ լրագրողների հետ զրույցում Դաշնակցություն խմբակցության պատգամավոր Արծվիկ Մինասյանը դրական է գնահատել հանդիպումը, նշել, որ վարչապետը ներկայացրել է կուտակային համակարգի վերաբերյալ այն մոտեցումները, որոնք հրապարակել էր դեմեմ շարժման հետ հանդիպման ժամանակ։ Նրա խոսքով կառավարության կողմից պատրաստված օրենքի նախագիծը կլինի առաջիկա 2 օրերի ընթացքում, ինչից հետո միայն հնարավոր կլինի վերջնական եզրակացություն տալ։ Շատ ենք կարևորում այն, որ վարչապետը պատրաստակամ է խնդիրներ լուծել և բարձրացված հարցերին լիարժեք պատասխաններ տալ, նշել է պատգամավորը։ Նախագահ Սերժ Սարգսյանը այսօր հրամանագրեր է ստորագրել Կարեն Նազարյանին մակում Հայաստանի մշտական ներկայացուցչի նստավայրը Նյու Յորք պաշտոնից ազատելու և այդ պաշտոնում Զորաբ Մնացականյանին նշանակելու մասին։ Նախագահի մեկ այլ հրամանագրով Զորաբ Մնացականյանը ազատվել է Հայաստանի արտաքին գործերի նախարարի տեղակալի պաշտոնից այլ աշխատանքի անցնելու կապակցությամբ։ Հրամանագրերը հրապարակված են Հայաստանի նախագահի պաշտոնական կայք էջում։ Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը երկրորդ կետեմ կայքում հարցազրույց է հրապարակել, անդրադառնալով վերջին շրջանում ամենակննարկվող հարցերից մեկին՝ սահմանադրության բարեփոխումներին, ինչպես նաև մի քանի այլ արդիական հարցերի։
Բարեփոխման նախաձեռնությունը ըստ Ռոբերտ Քոչարյանի բխում է բացառապես իշխանություններից, հնչած բացատրությունները համոզիչ չեն, ծայրահեղ հեղեղուկ են, ինչը եւ առաջարկվող փոփոխությունների իրական նպատակների վերաբերյալ լուրջ կասկածներ առաջացրել հասարակության մեջ։ Հայաստանի երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի կարծիքով երկրում չի հասունացել սահմանադրական բարեփոխումների անհրաժեշտություն եւ գործող մայրօրենքը չի խանգարում երկրի իշխանությունների գործունեությանը։ Կարող եմ վստահորեն ասել, որ չկա երկրի առջև ծառացած ոչ մի կենսական խնդիր, որի լուծմանը խոչընդոտի գործող սահմանադրություն է։ Չկա նաև արտաքին ճնշում, պայմանավորված համընդհանուր ժողովրդավարական կանոններին սահմանադրության ինչ-ինչ անհամապատասխանությամբ։ Սահմանադրական փոփոխությունների հասունացած սպասում էլ հասարակական տրամադրությունների մեջ հաստատ չկա։ Զուգահեռներ տանելով 2005 թվականի սահմանադրական բարեփոխումների հետ Ռոբերտ Քոչարյանը նկատել է, որ այն ժամանակ կար նախագահի լիազորությունների գերկենտրոնացում, Եվրախորհրդի առաջ տանձնած պարտավորությունների կատարում եւ իշխանության ճյուղերի միջև հավասարակշռության պահպանում, սահմանադրության ցանկացած վերաձևում հանուն քաղաքական գործիչների ընթացիկ շահերի երկրի քաղաքական դեգրադացման նշանն է եւ ըստ Քոչարյանի սահմանադրության սահմանադրական իրավունքի ամբողջ իմաստն այն է, որ սահմանափակի քաղաքական գործիչների այդպիսի մղումները, իսկ երկու ժամկետից ավելի նախ գահ ընդրվելու արգելքը սահմանադրությամբ ամրագրելու համար Ռոբերտ Քոչարյանը առաջարկում է այլ տարբերակ։ Դրա համար սահմանադրությունը վերաձևելու կարիք չկա, առավել եւս երբ պարզվեց, որ նախագահն ինքը դեմ է հանձնաժողովի առաջարկած փոփոխություններին։ Պետք է ընդամենը հանել անընդմեջ բառը գործող սահմանադրության 50-րդ հոդվածից, ընդամենը 1 բառ։ Սակայն այլ լրացումը հետադարձ ուժ ունենալ չի կարող եւ այդպիսով ներկա քաղաքական լանդշաֆտի վրա ոչ մի կերպ չի ազդի։ Ռոբերտ Քոչարյանը իր հարցազրույցում անդրադարձել է նաև նորանշանակ վարչապետ Հովիկ Աբրահամյանին։ Իմ նախագահության շրջանում Հովիկ Աբրահամյանը տարածքային կառավարման լավ նախարար եւ փոխվարչապետ է եղել։ Ինչպիսի վարչապետ կլինի, ցույց կտա ժամանակը։ Երկրորդ նախագահը նկատել է, որ Հովիկ Աբրահամյանը ստացել է ծանր ժառանգություն եւ անկեղծորեն մաղթել նրան հաջողություն։ Հայ հեղափոխական դաշնակցության Հայաստանի Գերագույն Մարմնի փոխներկայացուցիչ Աղվան Վարդանյանը այսօր հրավիրված մամուլի ասուլիսում ներկայացրել է Գերագույն ժողովի հայտարարությունը, որում մասնավորապես ասված է. Դաշնակցությունը Հայաստանի 18-րդ Գերագույն ժողովը հանգամանորեն քննարկելով դաշնակցության Հայաստանի կազմակերպության երկամյա գործունեությունը, երկրում ընթացող քաղաքական, հասարակական, տնտեսական զարգացումները կատարեց իրավիճակի ախտաճանաչում եւ համախոհության մթնոլորտում նախանշեց կուսակցության առաջիկա ուղենիշներն ու անելիքները։ Ժողովը արձանագրել գրել է, որ կուսակցության համակարգային փոփոխություններ երաշխավորող քաղաքական տնտեսական առաջարկությունների փաթեթը շարունակելու է մնալ իշխանությունների եւ քաղաքական ուժերի հետ դաշնակցության հարաբերությունների առանցքում։ Վերահաստատվել է երկրում համակարգային ամբողջական իշխանափոխություն իրագործելու դաշնակցության դիրքորոշումը։ Կուսակցությունը շարունակում է իր գործունեությունը ընդդիմադիր դաշտում, փաստարկված քննադատությունը զուգակցելով այլընտրանքային զարգացման ծրագրերի ներկայացմամբ։ Մենք հանդիպում ենք ունեցել նախագահի հետ եւ այդ հանդիպումից հետո մենք չունենք այն ամբողջական երաշխիքը, որ այդ 7 կետերը ընդունվում են եւ պետք է իրականացվեն, որտեղ դա մի բան է ընդունելը, նաեւ դրանից հետո պետք է ժամանակացույցի բերվեր եւ հստակ քայլեր ամրագրվեն, որտեղ մենք միայն դրանով կդիտենք ամբողջական ընդունում։ Սա տեղի չի ունեցել ըստ էության, բայց այդ դուրը բաց են թողել իշխանությունները այն իմաստով, որ իրենք ասում են, որ այդ 7 կետերին մենք անդրադառնալու ենք եւ մենք դեռ չունենք ամբողջական պատկերացումը, թե որ չափով այդ 7 կետերը կընդունվեն։ Ամեն կետի տակ նաեւ կա ծրագիր, ուղղություն, մանրամասն մշակված եւ մշակվելիք անելիքներ հատկապես սոցիալ-տնտեսական ոլորտներում։ Եվ դրա համար ենք մենք կարևորում եւ հասարակական, եւ քաղաքական ուժերի համախմբումը։ Մենք ասում ենք, որ ընտրությունների արդյունքում ով որ հաղթել է, նա չպետք ամեն ինչ ստանա, ով որ պարտվել է, ոչինչ չստանա։ Մեր վիճակի խնդիրը դրանով է պայմանավորված։ Այսօր հաղթողը ստանում է ամեն ինչ, պարտվողը ոչինչ։ Իշխանությունը չի ընդունում, մենք ընդդիմություն ենք այդ առումով դառնում, եթե քաղաքական ուժը որևէ քաղաքական ուժ դա չի ընդունում, ես երկարաշունչ համագործակցության հեռանկար ռազմավարական առումով տեսնում եմ շատ վտանգված։ Միշտ հնարավոր է գտնել կոնկրետ քայլեր, անելիքներ, որոնք կհամաձայնեցվեն 4 ուժերի կողմից եւ որոնք նաեւ կդառնան լրացուցիչ ճնշման ազդեցության գործիք իշխանությունների վրա։ Անկամ այն, որ չկա համաձայնություն միասնական հեռանկարի հետ կապված ռազմավարական խնդիրների հետ կապված ամբողջական, դա չպետք է խանգարի կատարել այդ օրենքի կոնկրետ քայլեր, որի շուրջ կարող ենք ձեռք բերել համաձայնություն։
Ցեհասպանության 100-երորդ տարելից են ընդառաջ անհրաժեշտ է, որ Հայաստանը ձերբազատվի հայ-թուրքական արձանագրություններից, որովհետև դրանք իրենց առկայությամբ արդեն սկսել են վնասել Հայաստանին։ Թուրքիան աշխարհին ուզում է ցույց տալ, որ ինչ որ գործընթաց է ընթանում հայ-թուրքական հարաբերություններում, բայց իրականում ոչ մի գործընթաց էլ չկա։ Դաշնակցության բյուրոյի հայդատի և քաղաքական հարցերի գրասենյակի տնօրեն Կիրո Մանոյանն է այսօր հայտարարել հրավիրված ասուլիսում, նշելով, որ հիմքեր չկան ասելու, որ հայ-թուրքական հարաբերություններում կլինի դրական տեղաշարժ, բացի այն, որ թուրքական հասարակության մեծ մասը կսկսի ճանաչել իր իսկ պատմությունը։ Կիրո Մանոյանը ասել է նաև, որ վստահ չէ, թե Միացյալ Նահանգներում ցեղասպանության տարելիցի հետ կապված ուժեղ հայտարարություն կանեն, ինչպես ակնարկել էր Հայաստանում Միացյալ Նահանգների դեսպանը, որովհետև եթե Միացյալ Նահանգները նման մտադրություն ունենար, ապա այդ հայտարարությունից առաջ ընկնելով Թուրքիան կփորձեր ինչ-ինչ քայլեր ձեռնարկել կանխելու համար այդ հայտարարությունը։ Եվրոպայի խաղաղության դեմոկրատական մեջլիսի 4 քուրդ և 1 թուրք անդամներ եկել են Հայաստան ապրիլի 24-ին հայոց ցեղասպանության զոհերի հիշատակը հարգելու և իրենց աջակցությունը հայտնելու համար։ Եվրոպայի խաղաղության դեմոկրատական մեջլիսը ստեղծվել է 1 տարի առաջ Գերմանիայում, անդամները Թուրքիայում ծնված, բայց եվրոպական տարբեր երկրներում ապրող, հիմնականում Թուրքիայի կրոնական և էթնիկ փոքրամասնությունների ներկայացուցիչներ են, որոնք ուզում են պայքարել թուրքական կառավարության կատարած ոչրագործությունների դեմ։ Ազգությամբ թուրք Ալի Էկբադ Պեկտաշը հայտնել է, որ ինքը և իր ներկայացրած կազմակերպությունը ճանաչում են 1915 թվականի հայոց ցեղասպանությունը և կոչ են անում Թուրքիային ներեգություն խնդրել։ Կիսում եմ հայ ժողովրդի վիշտը, մենք ճանաչում ենք հայ ժողովրդի դեմ կատարված սպանությունը։ Կարծում եմ, որ հայ ժողովրդի բոլոր պահանջները թուրքական կառավարությունը պետք է կատարի և ներեգություն խնդրի։ Եվրոպայի խաղաղության մեջլիսն ուզում է, որ հայոց ցեղասպանության հարցը արդար լուծում ստանա։ Մենք կոչ ենք անում Թուրքիային առերեսվել սեփական պատմության հետ, ընդունել հայոց ցեղասպանության փաստը, այլապես Թուրքիան երբեք չի դառնա դեմոկրատական երկիր։ Ֆրանսիայում Թուրքիայի դեսպան Հակի Ակիլը հայոց ցեղասպանության 100-երորդ տարելիցին ընդառաջ պատրաստ է ֆրանսիահայերի հետ իր խոսքով անաչար երկխոսության։ Թուրք դիվանագետը հայկական հարցը որակում է սրտաճմլիկը, նրա երկու նման ժողովուրդները պետք է ի վերջո հաշտվեն, քանի որ եկել է բարեկամության և խաղաղության ժամանակը։ Հակի Ակիլն անդրադարձել է նաև հայոց ցեղասպանության փաստի միջազգային ճանաչմանը։ Ֆրանսիայում թուրք դեսպանը կրկնել է իր երկրի դիրքորոշումը, իրավական և պատմական քննարկումները թողնել պաստաններին և պատմաբաններին։ Հակի Ակիլի խոսքով այժմ խնդիրը ատելության քարոշչությունը չզոքացնելն է։ Թուրք դիվանագետի հավաստմամբ հայոց հարցը անհրաժեշտ է դիտարկել ընդհանուր առմամբ և ոչ թե Ֆրանսիայի վերաբերմունքի համաձայն։ Հայոց ցեղասպանության հարցը պետք է ուսումնասիրվի միջազգային դատարաններում, ասել է թուրք դեսպանը։ Հաջորդ թեմաների մասին Միացյալ Նահանգների Սենատի ցանրապետական Բոբ Կոկերն առաջարկել է պատժել Գազպրոմին։ Սենատը հակառուսական քաղաքական դիրքորոշման տնտեսական պատիժները պայմանավորում է Ուկրաինայից հնչող բողոքներով։ Ամերիկյան մեկ այլ սենատոր, դեմոկրատ Քրիս Մերիֆն էլ համոզված է, որ Ռուսաստանի նկատմամբ պատժամիջոցները պետք է քայլ առ քայլ ընդլայնել։ Նա չի բացառում, որ այդ պատժամիջոցների արդյունքում կարող է տուժել նաև եվրոպական տնտեսությունը։ Նախկինում միայն ռուսական բանկերն էին ամերիկյան պատժամիջոցների զոհը, իսկ այժմ նաև ռուսական էներգետիկայի ները կարող են դառնալ։ Միացյալ Նահանգների Սենատի ցանրապետական Բոբ Կոկերը առաջարկել է պատժամիջոցներ կիրառել Ռուսաստանի ամենախոշոր էներգետիկ ընկերության Գազպրոմի նկատմամբ։ Սենատը հակառուսական քաղաքական դիրքորոշման տնտեսական պատիժները պայմանավորում է Ուկրաինայից հնչող բողոքներով։ Պուտինը դեռ չի հավատում, որ մենք կարող ենք պատժել այդ ամենի համար ոչ միայն ռուսական խոշոր բանկերին, նաև ազգային վառելիքային ընկերություններին։ Ռուսաստանը շարունակում է մաքրել Ղրիմը ուկրաինական ընկերություններից։ Ապրիլի 21-ից Ղրիմում և Սևաստոպոլում արգելվում է ուկրաինական 4 խոշոր բանկերի գործունեությունը Ռուսաստանի գլխավոր դրամատան որոշմամբ։ Խոսքը Պրիվատ, VAB, Կիևսկայ Ռուս և Ինպեքս բանկի մասին է։ Որոշումը կայացվել է այն բանի պատճառով, որ ուկրաինական բանկերը չեն կատարում իրենց պարտավորությունները հաճախորդների նկատմամբ, ոչ վարկերի և ոչ էլ ավանների մասով։ Մեր դիրքորոշումը նրանց նկատմամբ նշանակում է մի բան. Այդ բանկերը այլևս ոչ մի գործարք չպետք է իրականացնեն Ղրիմի և Սևաստոպոլի տարածքում։ Բացառության պակտիվներ պարտավորությունների փոխանցման։ Ամերիկյան Սենատը Պուտինին և իր վարած հակաուկրաինական քաղաքականությունը համարում է Սիրիայի նախագահ Բաշար ալ-Ասադի հետ, ու երկու դեպքում էլ Միացյալ Նահանգները դիտարկվում են որպես հրաշք։
Պուտինը ասադի պես վստահ է, որ անխոցելի է ու չի հավատում, որ կպատժվի Ղրիմի, նաև Ուկրաինայում զորքեր պահելու համար։ Սենատը անընդհատ հուշում է Ռուսաստանին, մի խայտառակիր Միացյալ Նահանգներին, մի դիր մեզ անհարմար դրության մեջ, ուզում ես ջախջախել Ուկրաինայի ինքնավարությունը, արա դա հավասարակշռված մարտավարությամբ։ Ամերիկյան մեկ այլ սենատոր դեմոկրատ Քրիս Մերֆին էլ համոզված է, որ Ռուսաստանի նկատմամբ պատժամիջոցները պետք է քայլ առ քայլ ընդլայնել։ Նա չի բացառում, որ այդ պատժամիջոցների արդյունքում կարող է տուժել նաև եվրոպական տնտեսությունը։ Դրա համար էլ հորդորում է Եվրամիությանը հանդես գալ հակառուսական պատժամիջոցների սեփական նախաձեռնություններով։ Սիրիայի թուլացած ապստամբները իրենց վերջին ճիքերն են գործադրում Հոմսում, քանի որ նախագահ Բաշար Ասադի ուժերը իրենց ամենադաժան գրոհն են ձեռնարկել՝ դուրս մղելու նրանց կենտրոնական քաղաքից, որը հայտնի է որպես հեղափոխության մայրաքաղաք։ Հարյուրավոր ապստամբներից քաղաքում մնացած մի քանիսը խոսում են նահանջելու մասին, մյուսները մահապարտի ականապատված մեքենաներով պայթյուններ են իրականացնում կառավարության վերահսկողության տակ գտնվող թաղամասերում։ Ասադի ձորքերին հաջողվել է Հոմսից հարավընկած շրջանի, Դամասկոսի և Լիբանանի սահմանի միջև ընկած մեծ տարածքները մաքրել ապստամբներից։ Ապստամբները հանձնվել են նաև Դամասկոսի հարևանությամբ գտնվող մի քանի քաղաքներում, սակայն հյուսիսում և հարավում ընկած մեծ տարածքներ դեռևս գտնվում են նրանց ձեռքերում։ Հոմսը Սիրիայի երրորդ մեծ քաղաքը կարևոր թիրախ է, որը գտնվում է Դամասկոսից 80 կիլոմետր դեպի հյուսիս։ Այն կապում է մայրաքաղաքը երկրի ամենամեծ քաղաքի Հալեպի հետ։ Անդրադառնանք թողարկման մարզական լուրերին։ Բռնցքամարտի աշխարհի երիտասարդական առաջնությունում Նարեկ Մանասյանը նվաճել է կիսաեզրափակչի ուղեգիր։ 81 կիլոգրամ քաշային կարգի 4-րդ եզրափակչում Մանասյանը բացահայտ առավելության է հասել Լեհաստանի ներկայացուցիչ Ռաֆայել Ստազևսկու նկատմամբ։ Երրորդ ռաունդում Նարեկ Մանասյանը նաև նոկդաուն է ենթարկել մրցակցին։ Ավելի վաղ 48-ից 51 կիլոգրամ քաշային կարգում կիսաեզրափակչի ուղեգիր էր նվաճել Անուշ Գրիգորյանը։ Աշխարհի երիտասարդական առաջնությունում մրցանակային տեղ զբաղեցրած բռնցքամարտիկներն իրավունք կստանան մասնակցելու չինական Նանջնինգում կայանալիք երիտասարդների օլիմպիական խաղերին։ Դինամո մարզական կազմակերպության երկու ծանրորդ Ժորամկրտչյանն ու Արտյոմ Զաքարյանը Հայաստանի պատանեկան առաջնությունում կանգնել են պատվո հարթակի երրորդ աստիճանին։ Մարզիչ Արտուշ Մկրտչյանը դժգոհ չէ այս ցուցանիշներից, բայց համոզված է, որ առաջիկայում նրանք ի զորույ են ցույց տալու ավելի բարձր արդյունք։ Դինամո մարզական կազմակերպության 2-77 կիլոգրամ քաշային Ժորա Մկրտչյանն ու 62 կիլոգրամ քաշային կարգը ներկայացնող Արտյոմ Զաքարյանը դարձել են Հայաստանի ծանրամարտի պատանեկան առաջնության բրոնզե մեդալակիր։ Ժորան մի փոքր դժգոհ է իր արդյունքից, քանի որ Երևանում փոքուն վարժությունում իրեն երկեց 95 կիլոգրամ ծանրածողը, այն դեպքում, երբ նա բարձրացրել էր 100 կիլոգրամ մարզումների ժամանակ, իսկ հրուն վարժությունում իր անվան դիմաց գրանցեց 120 կիլոգրամ ցուցանիշը։ Արդյունքիցս դժգոհ եմ, պայքարում էի չեմպիոնության համար, բայց միշտ մշտաշարում կփորձեմ գրավել առաջի հորիզոնականը։ Իմ նպատակն է ընդգրկվել Հայաստանի հավաքականում, երիտասարդական հավաքականում, որպեսզի մասնակցեմ Եվրոպայի առաջնությանը։ 62 կիլոգրամ քաշային Արտյոմ Զաքարյանը Հայաստանի պաշտոնական առաջնությունում ցույց տվեց իր անձնական ռեկորդը՝ փոքու վարժությունում բարձրացնելով 86 կիլոգրամ, իսկ հրում մրցաձևում 115 կիլոգրամ ծանրածողը։ Նա էլ նպատակադրվել է անդամակրվել Հայաստանի երիտասարդական հավաքականին։ Հայաստան գրավեցի երրորդ տեղը, արդյունքիցս դժգոհ չեմ, կարայի գրավեի ավելի բարձր տեղեր իմար, կփորձեմ մրցմանը գրավել առաջին տեղ։ Երկու տարվա ընթացքում հետո նորից մեծ մրցահարթակ վերադարձավ 77 կիլոգրամ քաշային Թուրքում Մեհերյանը։ Ցուցելով երկամարտում 240 կիլոգրամ ցուցարիշ, նա Հայաստանի երիտասարդական առաջնությունում գրավեց 4-րդ տեղը։ Հաշվի առնելով պարապուրտային ժամանակահատվածը, արդյունքը կարելի է բավարար համարել։ Երկու տարի չէի մասնակցել երիտասարդական առաջնություններին, այս առաջնությանը գրավել եմ 4-րդ հորիզոնականը, կարող է ավելի բարձր մրցանակային տեղեր գրավել, ուղղակի երկու տարի որ չէի մասնակցել, դրա համար խոստանում եմ մյուս մրցումներին ավելի բարձր տեղեր գրավել և ընդգրկվել Հայաստանի հավաքականի կազմում և նաև Եվրոպայի առաջնություններում մասնակցել։ Վերոյշալ Սաների մարզից սպորտի վարպետ Արտուշ Մկրտչյանը դժգոհ չէ արդյունքներից։ Ի վերջո Հայաստանի պաշտոնական առաջնությունում երկամյա ընդմիջումից հետո նվաճվել է երկու մրցանակ։ Արդյունքներից ոչինչ գոհեմ, պես կարելի էր ավելի բարձր արդյունքներ ցույց տալ։ Կպատրաստվինք այս տարի գալող տարվա Հայաստանի առաջնություններում ավելի բարձր արդյունքներ ցուցադրելու համար։ Ինչ որ կոնկրետ պատճառներ չկան, ոչինչ չի խանգարում եկող տարի մեզ ավելի բարձր արդյունքներ ցույց տալ։ Կաշխատենք
ավելի լավ։ Նոր մրցաշրջանում պատանի ու երիտասարդ դինամոյականները դեռ մասնակցելու են մի քանի հանրապետական մրցաշարերի։ Ուստի մարզիչը ձեռնպա է մնում ընդհանուր գնահատականից։ Արդյունքները կամփոփվեն տարեվերջին, նշում է Արտուշ Մկրտչյանը։ Սանդել Աղանյան, Խաչատուր Գևորգյան, Ազդարար։ Սա էր մեր թողարկման վերջին լուրը, մնացեք բարով, կհանդիպենք Ազդարարի հաջորդ թողարկումներում։